խելացի աղբամա Smart Trash Box-ը։ Ճապոնական առաջադեմ ռոբոտեխնիկը, որը հայտնի է Woman FRP մակարնով, ստեղծել է աղբաման, որի ներքին գտնում է գցած աղբը։ Համակարգը կազմված է արագ պտտվող անիվային հարթակի վրա դրված զամբյուղից, Kinect ֆոտոխցիկից և կառավարման բլոկից, որը ակնթարթում ֆիքսում է առարկայի թռիչքի տարածությունը։ Խելացի աղբամանը ծրագրային ապահովումից սկսած մինչև ապրականեշային կնիքը բացառապես ստեղծված է գիտարարի կողմից։ Frisk sharpens you up.